Գյոլուրի հյուրասիրահում գիտության կոմիտեի նախագահ Սարգիս Հայոցյանն է։ Բարև ձեզ, պարոն Հայոցյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ այսօր խոսելու ենք գիտության ոլորտի զարգացումներից եւ սկսենք թերեւս վերջին շրջանում քննարկված բարձրագույն կրթության ու գիտության մասին օրենքի նախագծից։ Կարծիքներ կան, որ այս օրենքի նախագիծը հեղափոխական նախագիծ է, որովհետեւ թերեւս առաջին անգամ է, որ գիտությունն ու բարձրագույն կրթությունը միացվում է։ Ձեր կարծիքով որպես գիտնական, որպես գիտության կոմիտեի նախագահ իսկապես այս օրենքը հեղափոխական կարելի է համարել օրենքի նախագիծը հիմք կարծիքով օրենքի նախագիծը հեղափոխական է այնքան որ նույն առաջա ժամ ինչպես նշեցի փորձաբարում մարcialային կրթության ու գիտության ոլորտները համակարգել մի օրենքով ու հիմքում դրված է ֆիլիսոփայությունը որ բարձրագույն կրթության մեջ պետքա մեծացնել ոնց որ ետազուտական բաղադրիչը, а ու, բաղադրիչ, ու միևնույն ժամանակ նաև գիտությունը առանց բարձրագույն կրթության, իհարկե իրարից չպետք է առանձնացված լինան այդ երկու ոլորտները, որտեվ փոխադարձ օգնում, փոխադարձ ծնուցող համակարգքայինք։ Նույն էլ առումով համարվում այո հեղափոխականը։ Պրոստե է բառը մի քիչ կարծում եմ շատ ճaraշավում։ Այս կայժը կապը կտրված է Գիտահետազոտական ինստիտուտների եւ Բուհերի միջև ձեր կարծիքով։ Այո, այո, իմ խորեն համոզվում եմ, թե կապը ոչ այդ մակարդակի վրա է, ոնց որ ցանկալի է։ Շատ հաճախ կադրերի կարիքը ունեմ Գիտահետազոտական ինստիտուտներում, ու շատ հաճախ անznական կապերի հաշվին են այդ կադրերով համալրվում, հա։ Հաստիկները։ Հիմա արդեն, երևի եթե ավելի համակարքված կդառնա, հիմամամտ քادرերի հוסմություն, հա, մի համակարքից միուս։ Հիմնականում որ ոլորտներում այժմ մենք գիտական քادرերի կարիք ունենք։ Ահա, այսպես զեկակեր պենք, հա, երևի պատասխանը, դա կախված է այն, թե մենք ո՞նց ենք տեսնում Հայաստանի առողջապետության ապագան, գիտահետազոտական այդ համակարքում, հա, համաշխարհային համակարքում ասելու արդյունք աշխարհում կան շատ ոլորտներ, որոնք զարգանում են մեծ թափով, Հայաստանը դրանցից և, հետ, ա, հետ մակարդակ, նուր, և, անք, ու 10 միակներով հետա, իր հետազոտական ակադեմիքը։ Նույնը ոնց որ պետք է հասկանանք, հա, ո՞նց ենք հա համագարկը գործարկելու, ո՞նց ենք հասնելու աշխարհի հետ այդ բարձր տեխնոլոգիաներն են, դա կենսաինֆորմատիկան ու կենսաթեխնոլոգիաները, ասենց ասենք, մեծ այս բartzը այլ մակարդակի կենսաเทคโนโลยีաները քիմիական շատ հետաքրքիր զարգացումներ կան աշխարում որից մենք կարելի ասել տեղյակ ենք նոր դրանք են ռոբոտիկան, արհեստական բանականություն, ควանտային համակարգեր, այսքան աշխարը ուրիշ դրամաբանությամբ արդեն զարգանում է աշխարհում գիտությունը ու էլ էտազոտական միտքը Պետք է ողորցենք, հաստրանք դրանց հետևից։ Բայց մենք էլ ենք վերջին շրջանում առհեստական բանականությանը սկսել ուշադրություն դարձնել բանության։ Բավարար են այդ ուշադրություն, ճիշտ եկա ասեմ, բայց դա իրականացումը մի երկու մի քանի, հա, մի ձերքի մատների վրա հաշված կազմակերպությունների կողմից։ Նա հաստատ է այն ցանկալի մակարդակը, չէ՞, որով պետք է այդ ազդությունները արվեմ, հա։ Այնց որ այդ ոլորտում հաստատ պետք է որոշակի Այո, բեկումնային քայլեր։ Եթե վերադառնանք նախագծին Գիտությունների ազգային ակադեմիայի հետ ինչ է լինելու, ինչի առաջարկվում, ու հետաքրքիր է ձեր կարծիքը, ինչ արդյունավետ է, արդյունավետ չէ այս ներկակարքավիճակով աշխատել ակադեմիայի։ Ну, տանջատենք ինչ ենք հասկանում ակադեմիա ասելով, հա։ Կա երկու գաղափար, որոնք մարդիկ մի միասնության մեջ են հասկանում, դրա համար ինչ-որ թյուրընբեռնումներ են ստացվում ակադեմիա պրեզիդիումից վերցվում են որոշակի գործառույթներ դրանք են ինստիտուտների մենեջմենթը, կադրային մենեջմենթը, ասենք ասենք դնորներ նշանակել եւ այլը ու ուրիվ տենս այդ կանը հա դրանից ավել ոչ մի բան ակադեմիայից ակադեմիա պրեզիդիումից չի վերցվում հիմնացած ակադեմիական ինստիտուտները աստորեն ստանում են կառավարման անկախություն, հա, sense ասենք, այսքան այս ամեն ինստիտուտ առանձին կազմակերպությունը, որը կառավարում է իր տնորենը ու գրում է հաճաբար պատասխանատվություն այդ ինստիտուտի, թե զարգացման համար, թե նաև հետmanal-ը համար։ Անչոր այստեղ մենք այնքան katastrofik կամ ճակատագրական փոփոխություններ չան է դառնում։ Այսինքն, եթե այսպես լինի, ավելի արժունավետ կաշխատեն գիտաաձտական ինստիտուտները, կարող ենք այսպես ասել։ Ես ուզում եմ ըստ ընդեն որ այս փոփոխության դեպքում պատասխանատվությունը ինստիտուտների տնօրենների վրա եապես մեծանում է տնօրենների պատասխանատվությունը։ Հետևաբար մենք ապտենքանում ենք որ շատ ավելի մեծ ճիքեր կներդնան, հա, իրենց ինստիտուտը զարգացնելու համար երընտեսպի առաջնտածը ապավելու համար որտեղ արդեն ինստիտուտի շուտով կներդրվի նաև այդ կատարողականի վրա ին բաց ֆինանսավորման մեխանիզմները որ արդեն ինստիտուտի ֆինանսավորումը անմիջապես կախված է լինելու ինստիտուտի կատարողականից այս կնի առաջնտածունն իսկ երկբերումներ ունում ու դա լրիվ լինելու ըտոն օրենի պատասխանատվությամբ նո հակացության հա պատասխանատությամբ ներկադրությամբ տնօրենների նշանակումը ակադեմիայի պրեզիդիումը ու փաստացի տնօրենները պատասխանատություն ունեն միայն իրենց նշանակող այդ մարմնի առաջ։ Շատ բան պահանջել չլինում, ու շատ բան, բան փոփոխությունների առաջարկներն է ցավաբար այդտեն ոնց որ անդրադառնում։ Ինստիտուտների տնօրեններին նշանակում է ակադեմիան, սակայն ֆինանսավորում է գիտության կոմիտեն պետություն հայերեն արաբերեն այսինքն կփոխվի սա դիտեմ միջացավ ըհը դե փոխվում է դնորների նշանակման մեխանիզմն է այո արդեն նոր օրենքի նախագծով նախատեսվում որ իրական ճուրինստիտուտ ունենում է կարարման խորհուրդ կարարման խորհուրդը 8 անդամներից է նախկինում 7-ը եւ կան 9-ն աղել հա հիմա արդեն 8 անդամ են 4-ը նշանակում 4-ը նշանակում ինստիտուտը աշխատակիցներից

մտածման այդ հինգ հոգով կարելի ա ցանկացած փորձություն անել ինստիտուտում հիմա արդեն antzor բանավեճերի, բանակցությունների տեղը բացվում, հա, sense ասենք։ ըհը կատարողականի վրա հիմնված ֆինանսավորում, կասեք, ինչ չէ եւ ինչն է հաշվի առնելու։ Սա ռեյտինգավորումը չի, չէ ինստիտուտների։ Նո, ռեյտինգավորման ռեյտինգավորումից հետո ներադրվում արդեն կատարողականի վրա հիմնված ֆինանսավորում, այսինքն ինստիտուտի Ա ինչ գիտামি ի՞նչ բարբերությամ, դա պետքա դեռևս որոշվի։ Որոշակի բարբերությամ ստուգում այս ինստիտուտի կաուտարողականը, այսինքն ինչ գիտական արդյունք ունեն հոգաբացների տեսքով, մենագրությունների տեսքով, պատենտների կախվա ինստիտուտի ըը պրոֆիլից, անց, հա, ասենք։ Մյուս կողմից նաև ինստիտուտներից կպահանջվեն իրենց զարգացման ծրագրերը նաեվք է տեսել անկանցեն կատարել, հա, իրենց արգացման ծրագիրը որ փողին են հասել։ Աստղի դամ արդեն կը ողրովի թե ինչքանով են հասել աստղի դամ կը ողրովի ֆինանսավորման պահելը ծավալը ավելացնել թե ինչու՞ կրթայլեր անելն ու կրճատել չէ՞ ուզի ասեի միշտ մտայնություն կա որ բոլորի նպատակը իրանց ֆինանսավորումը կրճատելն է, հա, իրականում նպատակը իրանց էֆեկտիվությունը բարձրացնելն է։ Կրճատել այդ ցայរահը, քայլնա, որ եթե ոչ մի դեր կերբով այդ հիմնարկը չի կանանու, չի ուզում, հա, սենց ասենք փոխվի առողջանակամ առած ընթանում այդ արդեն ցայរահ քայլնա, սենց ասենք։ Ահա բան հայցան, Գիտահետազոտական ինստիտուտների մի մասը արտադրական ուղղվածություն ունի։ Ա նրանց ռեյտինգավորման դեպքում հաշվի առնվելու ստեղծած ապրանքը, այնինչ իրենք առաջարկում են, թե նաև զուգահեռ թե որքան են տպվում միջազգային հղումները, որն է, որովհետև կոնկրետ արտադրական նշանակություն ունեցող կամ ուղղվածություն ունեցող ինստիտուտներում մտավախություն կա, որ իրենք գուցե քիչ են տպագրվում ամսագրերում, բայց արդյունք են ստեղծում, որը ներ կարող են ներդնել տնտեսության մեջ։ Ինչպես է պահվելու այդ հավասարակշռությունը։ Так, sensehasem, ha, nax gitaytazotakan institutii glakhavor napataka, gitutyan yev etazotut'uner anelna. Mhm. Miyus koghmits, iark'e, yete inch'ol artazut'uner lun, da arantsintov ov gnaatvume. Pretingaroman zhamanag, bayts espes asenk'a, petut'una gitutyan finansavoruma talise gitutyan hamar. Meyevnen zhamanag khrakhuselo gitutyan artazut'yun kapap բայց եթե դրան ինստիտուտը լռիթմիկող մթովալ գիտության բաղադրիչը հետո bár ինքը կամ արտադրա մասে վերածվի կամ չգիտեմ էլ այսքան իր իր նկատմամբ վերաբերմունքը պետք է անի համապատասխան այսինքն մի կողմից պետք չի հիմա կարան սխալ մեկնաբանել որ ես բնդում եմ որ կար պետք է միայն բարձր թերապետիկ գիտության զարգան, բայց պետք էստեղ է բալանսը հստակ հասկանալ, հա Եթե դիտայրտոզտական ինստիտուտից, բառն է, դիտայրտոզտական աշխատանքով, այսինքն դիտայրտոզտական mass-ով պահանջները լի ունենալ լավ դիտություն։ Եթե ունի արտադրություն, դիտ արտադրական ինչ որ միավորում է կանбаն, այդ տեսակը ինչ որ արտադրական կորցունություն է տանում ծավալում, այդ հրախուսումը լրացիչ այն պայմաններով, երբ որ դիտական mass-ը, մի խոսքով, ասենք, քշիրը մեծ mass-ով դիտական Այնուք չի վերառվում mass-ով, այլ ոչ պակաս գալիս է նաև արտադրության շղացիից։ Մենք ունենք կրկնվող գործառույթներ ունեցող գիտաթածոտական ինստիտուտներ, որոնք որոնց գուցե օպտիմալացման կարիք կապան հատ։ Իհարկե, այսօրվա դրությամբ մենք կրկնվող չասենք, բայց ունենք ինստիտուտներ, որոնք շատ մոտ են իրաց գործառույթան բնագավառներում ու նաև գիտականության տեսանկյունից ճիշտ է, որ մոտ մասնագիտությամբ գիտ աշխատողները իրար մոտ լինեն, որպեսզի այդ գիտական բանավեճ ու փيرխոսությունը ծավալվի հանուն միջանցկներով, ասենց ասենք, հա, սուրճի, սեղանի շուրջ կամ ա, այլ ոչ ֆորմալ պայմաններում, հա, որտեվ գիտությունը միայն այդ ֆորմալ, ասենք, 9-ից 6-ի աշխատանքը չէ, դա արվում է նաև շփումների միջոցով մեր նույն ժամանակ փոքր ինստիտուտներ ունենք, շատ փոքրաթիվ քանակով, որ գիտխորհուրդ ունենալու հնարավորություն չեն ունենում, ուղղակի ու ու ֆիզիկապես հա իրեն գիտխորհուրդ չեն կարող ունենալ ու այդ խնդիրն էլ հա, այսինքն որոշակի կոմպակտացում եթե գնա մոտ գործարաններ ունեցող ինստիտուտների, իսկ դումա գիտությունը կշահի դրանից, հատկապես պետք է նաև հաշվի առնել որ այդ միավորումը իր հետ մերելու է ոչ միայն ֆիզիկապես միավորում, այլ նաև բյուջեների միավորում ու հնարավոր է նաև նորմալ է թե նույնց ասեմ, հա, դերևս կարքը չկա, բայց ծրագրերի արկայության դեպքում նաև որոշակի գումարային, ասենք, հրախուսում, այսինքն երկուսի գումարը ստացող գումարը ավելի մեծ է լնելը երկուսի թվաբանական գումարից, ասենք са դեր խոսակցությունը թե նախագից ինֆոր շրջանառվող Չէ, շրջանառվող նախագից չէ, սա, ասենք, մտադրությունն է, նո, որի հետ համաձայն են բոլոր որոշում կայացողները։ Շնորհակալ եմ ընդհանուր առմամբ դուք մի փոքր խոսեցիք ֆինանսավորումից, ֆինանսների գիտության ոլորտին հատկացվող ծեր կարծիքով Բավարար են գիտության մեջ եական արդյունք ունենալու համար։ Աշխարում կա երկու ճյուցանիշ գիտություն տավալ երկրի երկրում գիտության գնահատման համար, հա։ Դա 1 միլիոն բնակ չին ընկնող գիտնականների քանակն է։ Նույն հիմա փոխել են աշխատողների մեջ գիտնականների քանակը, բայց դրա տվյալները դեռ չունենք։ Եվ ՀՆԱ-ից գիտության ադգացվող ֆինանսավորման տոկոսը։ Միջին պահպանման համար, այսպես ասենք, գիտական գործակից ունեցող համակարգերի պահպանման համար միջինում անաի 1% նա դրված շեմը դու գիտնականերել եթե ճամ սխալվա 1 միլիոնին բաժինան կնում մի չնում կարված խառում 2.5000 եթե ճամ սխան կամ 3000 գիտնական այսինքն մենք երկու ցուցանիշ ներոvel բաղականաչափ հետ ենք աշխարհի միջինից ու այն թրիչքա ձև զարգացումը որ մենք ցանկանում ենք ունենանք հա որ հասնենք աշխարհի առաջատար գիտությունների համակարգային գնը անկալոնակենանք այդ գիտության համեմատ նո՞մ ես ռեալ ներդրումներ պետք են։ Ուղակը այստեղ խնդիրը կա նաև բան կառավարման առնում որ գիտական այսօրվա համակարգը դեռևս էֆեկտիվությունը այդքան բարձր չի, հա ֆինանսավորման ավել ան, հոսքերը անցնելու համար։ Այսքան պայմանը, այսպես է դերված, որ սկզբում օպտիմալացնում ենք համակարգի որոշ ֆունկցիոնալը, հա, sense ասենք, հա, մեխանիզմները, դրանից հետո արդեն կսկսենք քննարկել ֆինանսավորման ավելացման հարցը։ Այդ հարցը բոլոր կողմերում անցալվում է, բոլորի բոլորի մոդելը այ, մբռնումը կա, որ ֆինանսավորումը պետք է ավելացնել, ուղղակի այդ այդ մեխանիզմների հարցն է, հա։ Նախ պետք է մrcութային Բաղադրիչ ավելացնելը ֆինանսավորման ցավալի մեջ։ Նո, մյուս կողմիցալ մենք ուղակի տեսնենք ֆունկցիանք անում որ ավելի ժամանակակից դիտությամբ, հա ավելի։ Ցասենք երազանց դիտությամբ, այսպես են ասում, Excel-ը, Science-ը են ասում։ Նրանով կարողանանք զբաղվել։ Այսինքն, ինչպես կբնութագրեք մեր դիտության ընթանորվիչակը։ ըհ դե ուր միքիքիալի կոնկրետ հարցը դա այսինքն այն արցունքը որը ստեղծում են մեր գիտաայտազոտական ինստիտուտները ձեզ բավարարում է որպես գիտության կոմիտեի նախագահ նաև горծ ընկեր որպես իրենց սենց ասենք այսօրվա դրությամբ գիտնականների թված գիտական production իր թվային և որակական առումով շատ լավն է հա սենց ասենք աճ կն ֆինանսավորման պայմաններում, որը որ հիմա ունենք, մեր գիտականները տալիս են բավականաչափ լավ արդյունք։ Մյուս <մի> կողմից մենք ունենք ոլորտներ, որտեղ գիտական արտադրություն բավականաչափ, նու ցանկալի չափ, sense asենք լավ մակարդակի վրա չի, եւ ունենք նաեւ այս համագարքի բաղդատվածությունը, հա, մի քանի մանր-մնուր ինստիտուտների մի քանի ոչ էֆեկտիվ կառավարվող ինստիտուտների այսքան որոշակի փոփոխությունների параգայմ հնարավոր է տվյալ ֆինանսավորման դեպքում ունենալ մի քիչ ավելի լավ արդյունքներ այսքան էլի վերադառնում ենք այդ նույն հարցին որ կառավարման համակարգը փոխելուց հետո մենք պետք է ակնկալենք եթե ուզում ենք զարգացում ունենանք գիտության ոլորտում մենք կականկալենք ֆինանսավորման ավելացում, հայ գիտականների քանակի ավելացում։ Որ ոլորտների մասին է, մասնավորապես խոսքը որ ոլորտի։ Այսպես ասենք, հայագիտակ, հայագիտություն, հումանիտար գիտություններ եւ հասարակագիտություն ոլորտները բավականաչափ իրոնց ուրակը ճռում են DRR-ը։ Սովետական, sense ասենք, մեթոդաբանական ոնց որ բերը։ Ու մրցունակ չեն, հա, եթե նայենք պուբլիկացիաների հրապարակումների քանակով, միջազգային հինակավոր հանդեսներում այդ երկու ոլորտներում Հայաստանի գիտությունը շատ շատ հետ է։ Այսքան միջազգային գիտության լեզվով չեն արվում այսօրվա այդ ոլորտի գիտությունները։ Այդ ոլորտներում մեծ լուրջ փոփոխություններն պետքն ու մեթոդաբանական, հա, այդ աշխարհանկալման հառումով մեր սկզբում էլ արդեն բնագիտական թեվերում ունենք սարքերի ու ինք այդ ժամանակակից մեթոդների խնդիր, բայց դա լուծվող խնդիր է։ Այտեղ կադրեր անընդհատ գալիս են ու այդ այդ վերցնի հանուն ինքնեկառուցածների առումով ու սարկերի այնպես որ այդ խնդիրը կա։ Այստեղ նաև ֆինանսավորման ցածր աշխատավարձի խնդիրը կա բառուն հաճան, որովհետև նույն յերիտասարդները դուրսում սովորում են, գալիս են այստեղ։ Մի mm. փոքր զբաղվում են գիտությամբ եւ այն միջին տարիքում, որ արդեն եւ փորձ ունեն եւ Պետք է որոշակի գումար աշխատեն, դերադասում են հիմնականում դրսում այդ գումարը աշխատել, որովհետև այստեղ աշխատավարձը ցածր է։ Գիտությունը չի ծերանում, ես մոտ կամ արդեն ծերացել է գուցե ձեր կարծիքով։ Չէ, գիտությունը շատ է ծերացել Հայաստանում, այսպես ասենք, ու ամեն տարի ծերանում է։ Մենք տարիկային աշխատության ու երիտասարդների արդեն հայտնի էլ գրաֆիկը միշտ ծույցատրվել, մենք ունենանք երկագաթ գրաֆիկ։ մի ԳԳԹ երիտասարդության, ասենք 35 տարեկան դիտույթումը, մյուս գԳԹ անընդհատ ամեն տարի թեղաշարժումա դեպի ավելացման կողմ, հա։ Այսինքն մենք խնդիր ունենք երիտասարդներին։ Դուք մենք ունենք շատ ծրագրեր երիտասարդ գիտնականերին, երիտասարդ գիտնակաների համար, բայց միևնույն այդ իրancs պահելու, հա, գիտության ոլորտը որպես գործնայության ոլորտ, հա, որի հետ մարդ կարող կապել իր ապագան։ Այդ խնդիրը ունենք դեռևս ու կառավարության ծրագրում էլա դրած, որ գիտությանը պետքա գravit սարկել գիտնականների համար, <coughs> երիտասարդների համար։ Այսքան կա այդ խնդիրը։ Այև նույն ժամանակ աշխատավարձերի մասով բազային աշխատավարձերը բավականաչափ ցածր են, բայց կա նաև և, Այսինքն՝ այս կոմը, որ ինստիտուտների, շատ ինստիտուտների ղեկավար ղեկավարներ սوقի, ցենց ասենք, աշխատակիցների աշխատավարձի քանակը որոշել է, գտնվում է այսյուտի տնօրենի տիրույթում, որոշումների տիրույթում, հիազորությունների տիրույթում։ ա, Այսինքն ինստիտուտները ունեն որոշակի ֆինանսավորում, որոշակի բյուջե, այդ բյուջեի ծամաններում իրանքել կարողան որոշ փորձան խնդիրներ լուծել, հա, որոշ կանիսյուտներ, որոնք լուծումը նա ընտրի դա կանիսյուտներ որոնք նո հրաժարվում են դա ընտրելուց կամ եւ այլն կամ մտայնություն իրենց մոտ որ իրենց ինստիտուտի ֆինանսավորումը կախված է աշխատակիցների քանակից հետեւաբար իրանք ծործվել իրենց աշխատակիցների հետ նո քանակա ասենք ասենք թվ քանակը որเปզի նո հանքարտ ֆինանսավորումից չկտրվեն բայց դու տեսបាន ինչ որ ժամանակ առաջ եղել է բայց հիմա արդեն չկա այլն Ահա։ Նույն դեպքում, ես մի կօգնեմ ցալ արդեն գալիս է այ տնորենների հանրական պատասխանատվության հարցը, որին մի քիչ առաջ համդրադարձա, որ ողակի տնորեններ կան, որոնք չեն ուզում զբավել նո կոպիտ ասած, հենց ինստիտուտի ռեալ մենեջմենթով, որը մի քիչ ավելի դժվար գործ է։ Որովհետև իրենք բան հացան ավելի շատ գիտնական են, գուցե, այսինքն տնորեն լինելու համար միայն գիտնական լինելը բավարարը է, թե այլ հմտություններ էլ են պետք։ Ասենց ծեվակեր պենքա պատասխանը տնորեն լինելու համար պետք է լինել գիտնական բայց երբ որ համաձայնում ես լինել տնորան պետք է պատրաստ ես ոչ նաեւ սովորել մի քանի այլ հմտություններ որը պետք է նա այո մենեջմենթ վիժների մենեջմենթ հակոցում այսքան տեսլական ունեցող մենեջմենթ հա ապագային միտված մենեջմենթ ու որոշում կայացնելու ամտություններ ունենան այսքան պետք է հասկանալ որ տնորեն դառնալուց հետո այն ընկերական բարի դրացիական կապերը ունես քո ամբողջ ճանսնակազմի հետ միգուցա տեղ ճունան, հա, այդ գործի մեջ։ Այդ խնդիրը կա։ Հիմա Ձեր դեպքում եղավ այդպես։ Դուք ելեք գիտությունից եկել գիտության կոմիտե։ Ցավոք չտեղի լինում, հա, բայց չեն նեղանում ձեր ընկերները։ Դա դա ես ասում։ Դու փորձում եմ իմ ընկերները Ինքան ուրեմն երջան ենք որ այդ հմբռնումը ունեն հա որ գիտակցումը ունեն որ աշխատանքն ու գերությունը իրար հետ է դրան կապվում։ Բայց հա բա, ակնկալում եմ սենց ասա սերտատերով այդ <դդյդ> փոփոխությունները Բնահավթյան, եթե խոսեն գիտություն տնտեսություն կապի մասին, որին վերջին շրջանում շատ են անդրադառնում, նαιվ առջապետն է սրա մասին շատ խոսում։ Կապը խզված է իրականում գիտության եւ տնտեսության, որովհետեւ մենք ունենք պրոդուկտներ, որոնք հնարավոր է ներդնել տնտեսության մեջ, բայց չեն ներդրվում կամ շատ քիչ տոկոս են ներդրվում։ Ինչու է այսպես եւ ինչ է կ, ո՞նց է կ պատկերացնում, ինչ են անելու, որպեսզի այդ խզումը փոքրանա ավելի այսեքստը կա փնդումների մի քանի նո մի քանի փնդում փնդումիցաբախացած է այս հարցը որոնք չեմ կարծում որ ճիշտ են այսով դրությամբ հայաստանի հարաբերություն տնտեսությունը բարձր ու բարձր չի ասեն գիտական մտքի նկատմամբ անկալոնակ տնտեսություն չէ իսկ մենք ունենք մի քանի արտադրություններ տեքստիլ այնտեղ մի քանամ հաստատ ոչ բարձր տեխնոլոգիական արտադրություններ, հա։ Այսինքն գիտության նկատմամբ պահանջարկ զևավորող տնտեսություն ունենալու համար պետք է առնել մի քիչ բարձր տեխնոլոգիաներ կիրառող տնտեսություն։ Դրան միտված են, մենք ունենք բարձր տեխնոլոգիական արտադրության նախարարություն, հա, այսինքն քան պետությունը հասկան մայր քննքի կարևորությունն է։ Դու նու առաջ կայեմ ծառարարության ձե, ծրագրի մեջ է ներված է էդվարդսեր տեխնոլոգիական արտադրությունների խթանում եւ այլն այսքանստեղ հարցի ձևակերպումը իր մեջ ինչ որ ճշմարտություն, sense ասենք, չի բառնակում, հա այսօրվա գիտնականը պետք չի, այսօրվա տնտեսությանը հետև այսօրվա տնտեսությանը դեռ այդ միտքը կիրառելու համար չի այստեղ նույն այդ միտքը կիրառելու ձեռնտերապետությունը չունի, հա բայց ապագայում և, հույսով եմ, հույսով չեմ պետք է այդ այդպես լինի, որ մեր տտեսությունը կանալունակ կլինի գիտության նկատմամբ։ Ու հարցի նաեւ այռնյոս կողմն է նշանակ, որ նման տտեսություն ունենալու համար այսօր մեզ պետք է ունենալ նաև գիտնականներ, որոնց մի մասը կգնան այդ տտեսության մեջ ներդրում կունենան, հա։ Այսքան հարցը բազմակողմանի է, հա, բոլոր կողմերից պետք է այս հարցը լուծել ամբեշի որ մենք տտեսություն ունենք, որը շատա ուզում գիտական միտք ու գիտությունը չի տալիս այդ միտքը։ Մենք ունենք ծրագրավորման ու, IT ոլորտում, ու հա, շատ ֆիրմաներ ու կազմակերպություններ, բայց ելի իրանք խնդիրները դեռևս այն մակարդակի չան, որ իրանք գիտնական գիտական միտք ուզեն, հա։ Հիմնականում ու չնա այդպես, ասեմ, հա, մի կողմից մի կողմից չմեղադրամ մեր մասով էլ գիտության մասով էլ կա խնդիր, որ համակարգչային գիտությունները բաղականաչապ թույլ են զարգացած, բայց այդ խնդիրն էլ էլի գալիս, այդ խնդիրն է ստեղծվում այդ տտեսության հետ ու ցուղը ունենալուց, որ գիտնականները ողակե ինչ որ մի փ <li>փ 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 Ու լույսը դեռևս այդքան ակնհայտ չի, որ գիտից պետք է սկսեմ, որ Այսինքն մեր գիտնականներն ավելին են առաջարկում, քան մեր տնտեսության հնարավորություններն են այս պահին։ Ա դա էլի sıխալ կար անցալվի այդ բնդումը, բայց այո, գիտական միտքը, այս այսօրվա տնտեսությունը գիտական միտք սբարող տնտեսություն չի Հայաստանի հարաբերությունում։ Իմ կարծիքով, այնքանով, իսկանով ես եմ տեղը։ Իսկ մենք գիտենք կոնկրետ որ ոլորտներում ունենք մասնագետների կարիք, գիտական մտքի, թե նման վերլուծություն չկա, ինչ չէ պահանջում, ինչ ենք ուզում։ Ա... Բարձր արդյունավերության նախարարության հետ կապված դուք նշեցիք իրենք ոնք, ոնց որ թե սկսում են ինչ-որ բաներ, բայց ᱥենց ասենք ամենամոտակա գիտական միտքի սփառող տնտեսցային ոլորտը, դա համակարգչային գիտություններն են, քվանտային տեխնոլոգիաներ եթե այլ այս կնան գիտության ոլորտները տնտեսցն որոնք շատ սարկային ռեսուրսային բաներ չն պահանջում հա այսքան հիմնականում մտքի վրա են այդ մտքն շահ գործում այդ ոլորտում մենք կարող ենք ունենանք այդ ոլորտում կա պահանջար գիտական մտքի այսքան եթե գիտական մտքը մի քիչ շատ ժարգան է այդ ոլորտինքը կբերի այդ ոլորտի զարգացման Այդտեղ մնա խնդիրներն ինչ որ մակարդակ կա, որից վերև Հայաստանում չլինում այդ գործնալություն ծավալը, որտեղ անպատասխան ունակություն ունեցող մասնագետներ չկան, եթե կանել՝ լավոց դուրս են գնա Հայաստանից։ Այդ ոլորտը կարա լինի, այն մնացածում էլ արդեն ակհվացա ինչ տեսակի տնտեսություն ենք ուզում ունենալ ցանկացած երկրին պետք է որոշակի քիմիական արտադրություն, ցանկացած երկրին այսօրվա հատկապես այս մեր իրականության պայմաններում ակն հայտարարն որ կենսաբանական, կենսաเทคโนโลยีական լուրջ նյութը պետք ունենալ հա, հա արտադրությունների մակարդակով նույնույնը։ ը տեստերը, տեստնամուշներ կլինեն ը տարբեր տեսակի հանդությունների կամ չգիտեմ, ինչ-որ այլ սպորվող նյութերի հա, այս իրականության մեջ։ Այսքան քաղվածան այն է, թե մենք ինչ տեսլական ենք դնելու երկրի ապագա, Հայաստանը Եվրոպական ապագա տնտեստական նկատմամբ։ Տեսնում կձևավորվի հանապատական տնտեսությունից գիտությանը քանջարկա, բայց յուս կողմից պետք չէ անտեսել նաև մարդու հետաքրքրության վրա հիմնված հետազոտություն անելու իրավունքն ու երկրի նաև ողորմակի բարտականությունը դետազոտությունները հետ աջակցելու, հա որտեվ կարող է այսօր գիտնականին ինչ որ մի հետաքրքիր բանով ազ բաղում, որը իր առությունը չի երևում, սակայն 10 տարի հետո, հա, հանկարծ բարձր է, չապ, դնց, որ եթե դաստությունը բաղականաչապ, այնտաս արժեքավոր է դաստությունը աղել։ Նո այս օր ադրությամ գիտության միքջավելի առագա զարգանում, միքջավելի շուտ է բարձրվում, այն ամնայնիվ այդ հետաքրքրությամ դրթված այդ ազատությունները, այլե պետքա լինեն պետության օկատության տակ, հա, միայն սպառողական բաղադրներ դնել գիտության նկատམ་փ, հետո էլ այդքան ճիշտ չի, հա, որտեւ աշխարհում միշտ փոփոխություն բերում այն բանը, որի մասին ոչ ոք չի մտածել այսքան։ Պետք է հնարավորություն տան այդ տեսակ գործընկայությանը Հայաստանում։ Իսկ մենք տալիս ենք այժմ նման հնարավորություն։ Դաժմ առասարակ ոչ մի կարկառում, sense ասենք, չկա գիտության բանի մեջ համագործքի մեջ այսքան արդյունք զբաղվում են դեռևս իրանց սեփական աճմամբ, թե ինչ հետաքրքրություն կա աշխարում կամինչ իրենք գիտեն որ հետաքրքիր է, ինչ իրենք են համառում հետաքրքիր է այդ տեսակ ետազությունով ինչին ո, ուզում եմ անպայման այդ նշամ մենք չենք փոտընձկություն չենք անելու այդ իրավունքի նկատմամբ այսինքն գիտնական գիտությունը դա ինքնակարգավորվող համակարգ է այսինքն գիտնականներն են որոշում թե որ ոլորտը պետք է ազատություն անել որ ոլորտնա հ errա նկարային մենք ուղակի որպես պետություն պետք է աջակցենք ու մեխանիզմներ ստեղծանք, որբեզի գիտնականներ կարողանան զբաղվել 21-րդ դարի կամ 22-րդ դարի գիտությամբ, հա, ըստ ասենք։ Իհարկե մարդու հետաքրքրասիրությունը ողնամապակումա իր գործիքա կազմով։ Երբ ասենք լավագույն դեպքում նման արդյունքների մեր գիտան մեջ այդ փոփոխությունը երբ կտեսնենք մոտ ապագայում։ Այդ փոփոխությունը կախված է մի շարք փոփոխություններից կասկադային։ Դա օրենքի ընդունումն է, հետո կատարողական ու իրան վրա ֆինանսավորման մեխանիզմների ներդրումն է, դրանից է կա արդեն ֆինանսավորման ավելացում եւ այլն եւ այլն։ Բայց միևնույն ժամանակ այս երկողմանի խաղն է, հա, sense ծավակերբեն քիտնականերն էլ իրենց կողմից պետքա փորձել մի քիչ այդ կոմֆորտի գոտուս դուրս գալ իրանց, հա, մի քիչ այսքան բրբտել հասկանալ ինչ արվում աշխարում ու համապատասխան ու sense ասեմ առաջարկներ ներկայացնան կամ քայլեր անեն այդ ուղությամբ։ Ասկամ պետությունը չի կարող ամբողջությամբ այդ խնդիրը լուծել գիտականի համար պետությունը մաքսիմալ ապահովի ինտեգրացիանն ու ֆինանսավորումը։ 21-րդ դարի գիտությամբ զբաղվելու են գիտնականները։ Չի հպետությունը այդ մեխանիզմը չունի որ գնա այսինչ ան, այսինչ գիտնականին, ստիպի որ ինքը զբաղի 21-րդ դարի գիտությամբ։ Շնորհակալ եմ ռադիոլուրի հյուրասրահում գիտական կոմիտեի <laughs> նախագահ Սարգիս Հայոցյանին։ Շնորհակալ։